Aksana Hayrapetyan 168 ժամ Պարոն Սարգսյան տարի սկզբին երբ Կապանյան ասուլիսի ժամանակ վարչապետին հարց ուղղեց այն մասին թե արդյոք շարունակում է այն դիրքորոշումն ունենալ ինչ 2016-ին էր հայտնել Ռուսաստանի Դաշնության իմացությամբ եւ թույլտվությամբ ապրիլյան պատերազմը տեղի ունենալու վերաբերյալ վերջինս պատասխանեց թե այնինչ ասել է մնում է նույնը եւ ասաց թե իր կարծիքի ու մտահոգությունների մասին ծայրից ծայր քննարկում է ունեցել Ռուսաստանի Դաշնության իր գործընկերների հետ ու ստացել է պատասխաններ։ Ըստ ձեզ ինչ պատասխաններ է ստացել վարչապետը Ռուսաստանի Դաշնությունից կամ առհասարակ ինչ պատասխաններ կարող էր ստանալ ապրիլյան պատերազմի վերաբերյալ այս մտահոգությունների առնչությամբ։ Տեղ այդ հարցի հասցեատերը ես չեմ։ Եվ ես էլ հաճույքով ցանկանայի լսել, թե ինչ պատասխաններ են տրվել կամ ինչ քննարկումներ է եղել Ռուսաստանի Դաշնության գործընկերների հետ։ Եվ ձեզ խնդրում եմ, դուք առիթներ շատ եք ունենում, հարցեր տալ հարցեատիրոջը, և դրա համար ես ձեզ շատ շնորհակալ կլինեմ։ Ինչ վերաբերում է բուն գաղափարին, ապա կարծում եմ, որ այդպիսի հայտարարությունները քաղաքական տեսակետից տգիտություն է։ Գիտեք, երբ մարդիկ ստուգված, վարկապեկող մտքեր են տեսակետներ են հայտնում դաշնակիցների վերաբերյալ, դա ունենում է շատ խորը հետևանքներ, և ոչ միայն այդ պահին Ռուսաստանի Դաշնությունը մեր ռազմավարական դաշնակիցն է։ Այդպիսի հայտարարությունը նշանակում է ուղղակի մեղադրել քո դաշնակցին պատերազմ հրահրելու մեջ, այսինքն դավաճանության մեջ։ Գիտեք, դա անթույլատրելի է, անթույլատրելի է հատկապես այն պարագայում, երբ որ Ռուսաստանի Դաշնությունը մեզ հսկայական օժանդակություն է ցուցաբերել որպես դաշնակից։ Կարծում եմ, շատերը կհիշեն, 2010 թվականին Ռուսաստանի Դաշնության այն ժամանակվա նախագահ Դմիտրի Մեդվեդևի պետական այցը Հայաստան, որի շրջանակներում մենք փաստաթուղթ ստորագրեցինք, լրացուցիչ արձանագրություն, որով Ռուսաստանի Դաշնության ռազմական բազան լրացուցիչ պարտականություններ վերցրեց։ Մինչ այդ Ռուսաստանի Դաշնության ռազմական բազան պատասխանատու էր ԱՊՀ արտաքին սահմանների համար։ Իսկ 10 թվականի ստորագրած պայմանագրով իր վրա պատասխանատվություն վերցրեց նաև Հայաստանի Հանրապետության ողջ սահմանների երկանքի համար։ Գումարած դրան պատասխանատվություն վերցրեց նաև մեզ օժանդակելու, թարմացնելու մեր սպառազինությունը։ Մենք դեք ուզում եմ այնպես ձևակերպեմ, որպեսզի ռազմական գաղտնիք չհայտնեմ ձեզ ու ավելորդ խոսակցունների տեղի չտամ։ Այսպես ասեմ, մենք մինչև 18 թվականի ապրիլյան իրադարձություններ ստացել ենք 50,000 տոննայից ավել ռազմատեխնիկական օժանդակություն։ Երբ խոսքը գնում է ռազմատեխնիկական օժանդակության մասին, նշանակում է դրա համար չես վճարում։ Պատկերացնում եք ինչ թվ է, 50,000 տոննայից ավելի, այդ թվերի մեջ չեմ մտնում։ Իսկ անդերը ոչ կա, ու
200 միլիոն դոլարի պայմանագրով նախատեսված բառազինությունը 100 միլիոն դոլարը պայմանագրով նախատեսված բառազինությունները եւ այսպիսի պարագաներում խոսել նրա մասին թե Ռուսաստանի Դաշնության գիտությամբ եւ հրահրմամբ է տեղի ունեցել ապրիլյան իրադարձությունները կարծում եմ ուղղակի պարզապես սխալի արդյունք էր չի կարելի այդպիսի հայտարություններ անել եւ ես հրավարա ծանրանում եմ ոչ թե նրա համար որ այդպիսի հայտարություններ անողներ այսօր իշխանության են ես հրավարա ծանրանում եմ որպեսզի ապագայում այդպիսի մոտեցումներ չթույլատրվեն մի բան եմ ասեմ այդ գործողությունների արդյունքում է ես նկատի ունեմ մեզ ռազմատեխնիկական օժանդակություն ցուցաբերելու եւ հատուկ վերաբերմունք ունենալ դու գիտեք որ որևէ մեկը այլ երկրներում իսկանդեր չունի բացի Հայաստանից սա դաշնակցի վերաբերմունք է թե չէ Բելարուսը որի հետ Ռուսաստանն ունի ուրեմն ընդհանուր պետության գաղափար, հա, պայմանագիր չունի այդ դինատեսակից, ունի միայն Հայաստանը։ Եվ նաև Իսկանդերի արկայությունն էր, որ 16 թվականի ապրիլին լայնածավալ խոշորամասշտաբ պատերազմ չեղավ։ Այլ եղան լայնամասշտաբ ռազմական գործողություններ։ Դեք ձեզ համար տարօրինակ չէ, որ ադրբեջանցիները այդ լայնածավալ ռազմական գործողությունները սկսեցին իրենց հատուկ նշանակության ստորաբաժանումներ ուժերով։ Նրանց հրետանին հասանելի էր մեր մի քանի զինավանների մշտական տեղակայման վայրերին։ Ինչու չօգտագործեցին։ Ակնհայտ է, չէ՞, պատասխանը ինչ էր լինելու։ Պատասխանը լինելու է շատ ուղիղ։ Իսկանդարի հրթիռները հասնելու էին Բաքու կամ Գյանջա։ Եվ այդքանից հետո պարզ չէ, թե Ադրբեջանի ղեկավարությունը կարող էր դիմանալ այդ կորուստներին ներքաղաքական առումով։ Ձեզ համար տարօրինակ չի, որ ադրբեջանցիները չօգտագործեցին ռազմական ինքնաթիռներ։ Ինչու չօգտագործեցին, նրանք ունեն բազմաթիվ ինքնաթիռներ։ Չօգտագործեցին, որովհետև այդ ինքնաթիռները հենց փորձում էին մոտենալ սահմանին, իսկ ինքնաթիռում դա տեսանելի է, նրանք արդեն գտնվում էին այս 300-ի թիրախում։ Իսկ այդ 300-ները մենք ստացել ենք որպես ռազմատեխնիկական օժանդակություն։ Միգուցե այդպիսի հարցադրման պատճառը եղել է նաև այն, որ ռազմական գործողությունները տևեցին մինչև ապրիլի 5-ը։ Եվ շատ-շատերը կարծում էին, որ առաջին օրը պետք էր Ռուսաստանի կողմից դադարեցվեին այդ գործողությունները։ Իսկ դուք վստահ եք, որ Ռուսաստանը կարող էր հենց առաջի օրը մի զանգով ասել ավարտեք այդ պատմությունը։ Ադրբեջան Ռուսաստանի ենթական չի։ Այո, Ռուսաստանը ունի բավական քաղաքական և այլ հնարավորություն ինչ-որ բան պարտադրելու և ասելու։ Իսկ ինչ եք կարծում, միգուցե այդ ռազմական գործողությունները տևեցին 4 օր, նաև այն պատճառով, որպեսզի ադրբեջանցիները համոզվեն, որ իրենք ի վիճակի չեն ռազմական ճանապարհով Լեռնային Ղարաբաղի խնդիրը լուծելու։ Այնպես որ ես կարծում եմ, ցանկացած հայտարարություն պետք է
բազմակողմանի դիտարկել, բայց դաշնակիցների գործընկերների մասով պետք է ուղղակի շատ հաղկված լինեն այդ հայտարարությունները, որտեղ դրանք ունենում են տարբեր հետևանքներ, դրական եւ բացասական։